Այսօր հունիսի 10-ն է, ուրբաթ, առաջին լրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, առաջիկա ժամերին տաղավարում կաշխատեմ ես, Արթուր Աղաբեկյանը, բարի լույս։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ պայմանավորվածությունների մասին, Լավրովն ասել է, թե կա 3 փաթեթներ, որոնք մաքսիմալ կոնկրետ են եւ ուղղված են տարածաշրջանում իրավիճակի ամբողջական կարգավորմանը։ Գիտենք, որ հայ ժողովրդի համար դա առանձնահատուկ նշանակություն ունի, քանի որ տրանսպորտային տնտեսական կապերի ապաշրջափակումը կարևոր նշանակություն ունի ձեր երկրի, մեր առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման, ինչպես նաև մարդկային հարաբերությունների համար։ Այդ ամենը շատ կարևոր է մեր բոլորի ընդհանուր հարավկովկասյան տան համար, նշել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Для меня большая честь лично встретиться с вами, Сергей Викторович, и для меня большая честь приветствовать ваш визит в Ереване. Вы всегда желанный гость для Армении, для народа Армении. Мы знаем вашу роль, особенно в последние тяжелые времена для Армении. И я уверен, что народ Армении ценит вашу работу, потому что то, что мы сейчас живем в мире, это благодаря вашим усилиям и усилиям президента России Владимира Владимировича Путина. Я уверен, что ваши визиты и визиты официальных делегаций, официальных лиц Российской Федерации помогают именно развитию наших отношений. Тем более этот год особенный для нас. Мы отмечаем 30-летие установления дипломатических отношений. И еще есть вторая дата. Это 25-летие договора о дружбе, сотрудничестве и взаимной помощи. Вторая дата немножко для меня тоже особенна, потому что я имею честь быть депутатом, который ратифицировал этот договор. Это был 97-й год. Этот договор, конечно, имел для тогдашнего времени огромное значение для Армении, исходя из того, что мы понимали, наше дальнейшее развитие как должно идти. И тогда мы просто еще раз подтвердили наши намерения, что дальнейшее стратегическое развитие должно пройти с Россией, с Российской Федерацией. Спасибо еще раз за ваш визит. Спасибо огромное, Владимир Гарникович. Мы разделяем ваши чувства, ваши симпатии к развитию российско-армянского союзничества. Но союзничество – это понятие межгосударственное, а у нас на самом деле человеческие связи, которые неразрывны, многовековые, как вы сказали. Это лучший фундамент межгосударственных отношений. Спасибо огромное за возможность быть принятым вами. Для нас всегда большая честь общаться с руководством Республики Армения, обмениваться мнением о том, как выполняются договоренности, как работают договоры, начиная с того большого договора, о котором вы упомянули, и вплоть до последних решений, которые одобряются главами государств, ратифицируются нашими парламентами. Их уже великое множество, они охватывают практически все области, все отрасли общения между двумя странами. И экономика, военно-техническое сотрудничество, гуманитарные, образовательные связи, высокие технологии, которые вам не чужды. И в развитие сотрудничества в этой сфере вы внесли на прошлой своей работе очень значимый вклад. Уверен, что вы будете поощрять высокотехнологичные проекты в российско-армянском партнерстве и впредь. Для нас это очень важно. И в целом вопросы, которые мы сегодня и вчера обсуждали с моим коллегой и только что были на приеме у премьер-министра, они касались всего комплекса наших двусторонних отношений и, конечно же, тех усилий, которые предпринимают сейчас на основе договоренности президентов России, Азербайджана и премьер-министра Армении по карабахским делам,
три набора договоренностей, которые максимально конкретны и которые нацелены на полную нормализацию обстановки в этом регионе к выгоде всех стран и народов. И мы знаем, что особенное значение это имеет для армянского народа, потому что работа над разблокированием всех транспортных, экономических связей имеет важнейшее значение для развития вашей страны, для развития наших торгово-экономических отношений, да и чисто человеческих отношений. Все это очень полезно для всего нашего общего дома южно-кавказского. Будем этому всячески содействовать. Спасибо еще раз вам за ваше внимание. Արտգործնախարար Արարատ Միրզոյանի նախագահությամբ այսօր կկայանա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստ։ Տեղի կունենան ՀԱՊ կանդամպետությունների ագնախարարների ներկազմով ապանլայնված կազմով խորհրդի նիստերը, ինչին կհաջորդի Արարատ Միրզոյանի եւ ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի Մամուլի համատեղ հայտարարությունը։ Նիստի օրակարգում են միջազգային և տարածաշրջանային անվտանգության, ՀԱՊ ճգնաժամային արագարձագանքման մեխանիզմների ամրապնդման հարցեր։ Նիստի արդյունքներով նախատեսվում է ստորագրել արտաքին քաղաքականության, պաշտպանության և անվտանգության հարցերով ՀԱՊ անդամ պետությունների ներկայացուցիչների 2022-24 թվականների խորհրդատվությունների ծրագիրը։ Իդեպ, ոչ Լավրովը, ոչ էլ ավելի վաղ Երևանում գտնվող պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը հարկ չհամարեցին հանդիպել իրենց հավատարմության երթումներ տվող ընդդիմության հետ։ Փոխարենը 3 Հայաստան խմբակցության պատգամավորներ Արամ Վարդևանյանին, Աննա Գրիգորյանին, Գեղամ Մանուկյանին և պատիվ ունեմ խմբակցությունի Թագուհի Թովմասյանին ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Կարա Մակդոնալդը։ Ամերիկյան կողմի նախաձեռնությամբ կայացած հանդիպմանը պատգամավորները ներկայացրել են Հայաստանում տիրող ներկայացրել քաղաքական, ինչպես նաև դատական և իրավապահ մամուլի և խոսքի ազատության ոլորտներում տիրող իրավիճակը բողոքել գործող իշխանությունից։ Դիմադրություն շարժումը 3 հերթական սակավամարտ հանրահավաքն է անցկացրել, մեկնարկից կես ժամ անց իրազեկ քաղաքացիների միավորում նկարահանման միջոցով իրականացրել է հանրահավաքի մասնակիցների հաշվարկ։ Ֆրանսիայի հրապարակում և հարակից տարածքներում գտնվել է շուրջ 2350 մարդ։ Հանրահավաքում մի քանի ելույթներից հետո դիմադրություն շարժման անդամները Ֆրանսիայի հրապարակից երթ են անցկացրել Երևանի փողոցներով, երթը անցել է Սայատնովա, Աբովյան, Նալբանդյան փողոցներով։ Սերգեյ Լավրովը հանգրվանել էր Աբովյան փողոցում գտնվող Երևան հյուրանոցում։ Իսկ այսօր ընդդիմությունը առավոտից հավաքվել է Ֆրանսիայի հրապարակում և երթ է անում դեպի Բաղրամյան 26, որտեղ անցկացվելու է ՀԱՊ կարգործնախարարների խորհրդի հերթական նիստը։ Անելիքների մասին Ֆրանսիայի հրապարակում բարձրաձայնել էր ազգային ժողովի փոխոսնակ Իշխան Սաղաթելյանը։ Բաղը առավոտյան ժամը 9:00-ին կրկին ձեզ հրավիրում ենք Ֆրանսիայի հրապարակ։ Պետք է Երևանում տեղի ունենալու ՀԱՊԿ-ի կարևոր միջոցառում, մենք պետք է գնանք շարժվենք այդ ուղությամբ, մեր այսօրվա հնչեցրած պահանջները վաղ նույնպես հնչեցնենք, ձևակերպենք, որովհետև դա շատ կարևոր է։ Մենք միասին պայմանավորվել ենք, որ Հայաստան ժամանող ցանկացած բաց նախորդ անգամ իմ ելույթում նաև ասացի, որ մենք աշխատանքային քննարկումների մեջ ենք շարժմանը նոր թափ հաղորդելու, ավելի արդիականացնելու, ընդլայնելու և մեր պայքարը վերջնական իր հաղթական ավարտին հասցնելու ուղղությամբ։ Առաջկայում, ինչպես պայմանավորվել ենք, այս ուղղությամբ հանդես կգանք շատ մանրամասն ծրագրային դրույթներով մեր անելիքների մասին, ու ամենակարևորը, ինչ որ որոշենք, որոշելու ենք միասին, իրականացնելու ենք միասին
և գնալու ենք մինչև վերջ։ Երեկ Երևանում բողոքի ակցիա եղել նաև Ռուսաստանի դեսպանատան մոտ։ Ազգային ժողովրդավարական Վևերը հանրահավաք է արել, պահանջել Հայաստանում անցանկալի անց ճանաչել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին։ Ոստիկանությունը թույլ չի տվել ցույցի մասնակիցներին մոտենալ Ռուսաստանի դեսպանատանը, ցուցարարները փակել են փողոցը և հենց այնտեղից հնչեցրել իրենց պահանջը։ Ինչու չեն բողոքում, ինչի Հայաստանի շահերի համար չեն, չէ, այստեղ չեն, կա որևիցե այլ ուժ, որ այսօր հավաքված լինի։ Ես ուզում եմ այն գծել, որ այսօր մեր հետ են մեր ռուս իսկապես եղբայրները, որոնք ունեն նույն տիպի զոհիկ արտավիճակ, որտեղ ստիպված են իրենց հայրենիքը լքել և գալ Հայաստան։ Մեկ տարի առաջ այդ վիճակը չկար, մեկ տարի առաջ չկար ռուս-ուկրաինական պատերազմը, որը ապացուցեց, որ մենք գործում ենք ռազմական հանցագործ ռեժիմի հետ, մենք ոչ թե պարզ հանցագործների հետ գործում ենք, մենք ռազմական հանցագործների հետ գործում ենք, և այսօր մեզ միացել են այս ռուս եղբայրները, և սրանով ապացուցվում է, որ մենք հակառուսներ չենք, մենք հայկական շահերը, հայկական ինքնիշխանությունը ապահովող ուժերն ենք Հայաստանի, և մեզ միանում են հենց ռուսները։ Մեզ միանում են նաև սասնածրերը, որոնք դուք շատ լավ գիտեք, որ Լավրով դարձած քալանթարը թե հող, թե մոր կողմից հայ է, ծագումով։ Ես ուզում եմ ասել, բացատրեմ ձեզ մի բառ այստեղ, հայերեն լեզու շատ հարուստ է բառերով, բայց մի բառի վրա եմ ուզում կենտրոնանալ։ Այլասերու, այլասերու բառը նշանակում է սերմի, սերմի շնորհազրկում։ Այո, մարդը ընդիր սերմից դուրս է եկել և շնորհազրկվել է։ Այո, այս ժողովուրդը իրեն շնորհազրկում է հայ կոչվելու որևիցե իրավունքից։ Լավրով Պիտակովիչը ստուգ է ստացած տարի բանը։ Ուրեմն, ես իմ խոսքս ուզում եմ ավարտել ոսկեղենիկ հայերենով։ Լավրով Աշոտյանի հետ Հայաստան։ Պաշտոնական վակուն արձագանքել է Արցախի Փարող գյուղի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ Սերգեյ Լավրովի հայտարարությանը։ Ադրբեջանի արտգործնախարարությունը նշել է, որ Փարուխը գտնվում է Խոջալուի շրջանում և կապչունի Հայաստանի հետ սահմանազատման հարցի հետ։ Ադրբեջանի և Հայաստանի կողմից ստեղծված սահմանազատման հանձնաժողովների գործունեությունն ունի երկու երկրների պետական սահմանների սահմանազատման նպատակ, ասել է Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլլաևան։ Երեկ Արարատ Միրզոյանի հետ համատեղասուլիս Լավրովն անդրադարձել էր Արցախի Փարուխ գյուղի հարցին և ասել, թե հարցը կլուծվի սահմանազատման շրջանակում։ Փոխարտգործնախարար Վահե Գևորգյանը հանդիպել է տարածաշրջանային այցով Հայաստանում գտնվող ժողովրդավարության, մարդու իրավունքների և աշխատանքի հարցերով փող պետքարտուղարի տեղակալ Կարա Մկդոնալդին։ Նախարարի տեղակալն անդրադարձել է 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրներին։ Մասնավորապես կարևորվել է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց անհապաղ վերադարձի հարցը, Արցախում շարունակաբար վանդալիզմի ենթարկվող հայկական մշակութային և կրոնական ժառանգության պաշտպանության հրատապ անհրաժեշտությունը։ Նրանք ընդգծել են մարդու իրավունքների պաշտպանության և ժողովրդավարության ամրապնդման ոլորտում հայ-ամերիկյան երկխոսության հետագա զարգացումը երկկողմ և բազմակողմ հարթակներում։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել խորհրդակցություն։ Քննարկվել են բուհական համակարգի զարգացման ու ակադեմիական միջավայրի ձևավորման հարցեր։ Վարչապետը նշել է, որ բուհական կրթության զարգացումը կառավարության համար ունի ռազմավարական նշանակություն և ընդգծել բուհերի միջազգային չափանիշների համապատասխանելիության, բարձրորակ կրթության ապահովման խնդրի կարևորությունը։ Ըստ Փաշինյանի, պետք է ունենալ բուհական համակարգի զարգացման հստակ տեսլական և պատասխանատուներին հանձնարարել է մշակել համապատասխան համակարգ ու միջոցառումների իրականացման ճանապարհային քարտեզ, որում ներառված կլինի նաև ակադեմիական քաղաքի հիմնման ծրագիրը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագիր է ստորագրել մայիսի 28-ին հակառակորդի դիպուկահարի կրակոցից մահացած զինծառայող Դավիթ Վարդանյանին մարտական ծառայության մեդալով պարգևատրելու մասին։ Համապատասխան միջնորդությունը ներկայացրել էր վարչապետը։ Մի քանի օր առաջ մոլորված և ադրբեջանական կողմում հայտնված Արցախի Բերձորի 69-ամյա բնակիչը վերադարձվել է։ Խաղաղապահների միջնորդությամբ տարված բանակցությունների արդյունքում բնակիչը փոխանցվել է ոստիկանության Քաշաթաղի շրջանային բաժնի ծառայողներին, ասված է հաղորդագրությունում։ Նշվում է նաև, որ քաղաքացու անհայտ կորելու մասին ոստիկանությունում հաղորդում է ստացվել հունիսի 1-ին, հանգամանքները պարզվում են։ Ազգային անվտանգության ծառայությունը վերման է ենթարկել և ձերբակալել Շենգավիթի դատախազի տեղակալին և երկու այլ անձանց։ Դատախազը արմավիրում քննվող գործով ամբաստանյալին մեղմ պատիժ միջնորդելու համար 2.5 միլիոն դրամ կաշառք է ստացել։ Նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին վիրահատել են։ Նրա պաշտպաններից Աննա Մանթաշյանի փոխանցմամբ Հովսեփյանի առողջական վիճակը լավ է։ Այսօր պետք է շարունակվեր Հովսեփյանի և գործարար Վրեժ Մարկոսյանի դատաքննությունը, սակայն այն կհետաձգվի։ Փոխարենը դատարանն այսօր քննելու է պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին կալանավորելու որոշման դեմ ներկայացրած բողոքը։ Մայիսի 17-ին ազգային անվտանգության ծառայությունը Գրիգորյանին կալանավորելու միջնորդություն էր ներկայացրել դատարան։ Գրիգորյանը կալանավորվել էր համացանցում և զանգվածային լրատվության միջոցներում Շիրակի և Արարատյան դաշտավայրերի բնակչության հասցեին վիրավորական արտահայտություններ և հայհոյանքներ հնչեցնելու համար։ Հայաստանի ազգային հավաքականը ժամանել է Լեհաստանի Լոց քաղաք, որտեղ ազգերի լիգայի առաջին խմբի 3-րդ տուրի շրջանակում կմրցի Ուկրաինայի ընտրանու հետ։ Հավաքականի 28 ֆուտբոլիստները Լոց են մեկնել Գլազգոից։ Ուկրաինա-Հայաստան հանդիպումը կկայանա հունիսի 11-ին և կմեկնարկի Երևանի ժամանակով 17-ին։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը շարունակում է նվազել։ 1 դոլարը գնում են միջինը 415, վաճառում 425 դրամով, 1 եվրոյի արկը 442, վաճառքը 461 դրամ է, ռուսական 1 ռուբլին գնում են 6.50, վաճառում 7.50 դրամով։ Անդրադառնանք նաև միջազգային անցուդարձին։ Գերմանական լրատվամիջոցները նոր մանրամասներ են հայտնել Բեռլինում տեղի ունեցած վրաերթի և գլխավոր կասկածյալ Հայաստանի և Գերմանիայի 29-ամյա քաղաքացի գորի մասին։ Կասկածյալի մեքենայում հայտնաբերվել էին Թուրքիային վերաբերող պաստառներ, սակայն մինչև այս պահը ենթադրյալ հանցագործի շարժարիքները, այդ թվում քաղաքական, հայտնի չեն։ Նշվում է, որ վարորդը հոգեկան խնդիրներ ունի։ Հիշեցնենք, վրաերթից մի ուսուցչուհի մահացել է, 1 տասնյակ դպրոցականներ վիրավոր են։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վստահ է, որ ժամանակակից աշխարհում պետությունները կարող են լինել կամ ինքնիշխան, կամ գաղութ, միջանկյալ կարգավիճակ գոյություն չունի։ Աշխարը փոխվում է և արագ է փոխվում, և ինչ որ առաջնորդության հավակնելու համար, էլ չեմ խոսում համաշխարային առաջնորդության մասին, ցանկացած երկիր, ցանկացած ժողովուրդ, ցանկացած էթնոս պետք է ապահովի իր ինքնիշխանությունը, ասել է Պուտինը երիտասարդ ձեռներեցների հետ հանդիպմանը։ Ռուսաստանի նախագահը նաև իր խնդիրն է անվանել հողերի նվաճումը, համեմատել իրեն Պետրոս առաջինի հետ։ Петр I Северную войну 21 год вел. Казалось бы, там воевал со Швецией, что-то отторгал. Ничего не отторгал. Он возвращал. Да, а пока? Так и есть. Вот все при Ладыжье, там, где сегодня Петербург основан, ну, при нем основан. Он когда заложил новую столицу, ни одна из стран Европы не признавала эту территорию за Россию. Все признавали ее за Швецией.
А там испокон веков наряду с финно-угорскими народами жили славяне. Причем эта территория находилась под контролем российского государства. То же самое и в западном направлении. Это касается Нарвы, там его первых походах. Чего появилось-то туда? Возвращал и укреплял. Вот что я делал. Вот. Ну, судя по всему, на нашу долю тоже выпало возвращать и укреплять. Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը և Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն հանդիպել են Լոս Անջելեսում քննարկելու հակառուսական պատժամիջոցները և Ուկրաինային ռազմական աջակցությունը։ Սպիտակ տան մամուլի փոխանցման առաջնորդները վերանայել են համագործակցությունը տնտեսական զարգացման ոլորտում, ինչպես նաև համավարակի դեմ պայքարի, միգրացիայի և բարենային անվտանգության հետ կապված փոխգործակցությունները։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Ուկրաինա ներխուժելու որոշումը եղել է կորոնավիրուսային համաճարակից հետո Մեծ Բրիտանիայի տնտեսական վերականգնման տեմպերի դանդաղման հիմնական պատճառը։ Ջոնսոնը խոսել է Բրիտանիայում հիմնական ապրանքների թանկացման մասին, ինչի պատճառը նա անվանել է էներգակիրների գների կտրուկ աճը կապված Ուկրաինայի պատերազմի հետ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հետևել է Իզմիրի մոտ անցկացվող զորավարժություններին, որի ընթացքում դեսանտային նավերը տանկերի ու զրահամեքենաների ափանում են իրականացրել։ Զորավարժություններում ներգրաված են նաև մարտական ուղղաթիռներ։ Էրդողանը ելույթ է ունեցել և սպառնացել Հունաստանին. «Մեկ անգամ էլ կոչ եմ անում հրաժարվել ոչ ռազմական կարգավիճակ ունեցող կղզիների ռազմականացումից, գործել միջազգային պայմանագրերին համապատասխան. Կատակ չեմ անում, լուրջ եմ ասում», ասել է Էրդողանը։ Եվրամիությունը պետք է քաջություն, վճռականություն և հերատեսություն դրսևորի Ուկրաինայի դեմ դաժան ագրեսիվ պատերազմի և միջազգային վատթարացող միջավայրի այսօրվա համատեքստում։ Այս մասին ասվում է Եվրախորհրդարանի տարածած հայտարարության մեջ։ Ուկրաինայի քաղաքացիները ցանկանում են ապրել ազատ, ժողովրդավարական և բարգավաճ երկրում, որը եվրոպական ընտանիքի հպարտ և նվիրված անդամ է։ Մենք գիտակցում ենք, որ այդ ձգտումները կիսում են Վրաստանի և Մոլդովայի ժողովուրդները, ինչպես նաև արևմտյան Բալկանների երկրները, որոնց ձգտումները չեն կարող շարունակ անտեսվել, ասվում է հայտարարությունում։ Ռուսաստանի ագրեսիայի պատասխանը Եվրամիության ինտեգրումն է, հայտարարել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ հանդիպմանը նա ասել է, որ երբ ռուս զինվորները գտնվում են Վրաստանի մայրաքաղաքից 40 կիլոմետր հեռավորության վրա, դա շատ հստակ սպառնալիք է, որ նա ճում է, երբ հայտարարություններ են արվում Ղրիմում անցկացվող հանրաքվեի մասին, թեև դա չեղարկվեց, սակայն այս սպառնալիքը կարող է վերադառնալ վաղը, ասել է Զուրաբիշվիլին։ Իրանը տեղեկացրել է ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը, որ անջատելու է իր միջուկային օբյեկտների մշտադիտարկման 27 տեսախցիկ։ Գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին սա լուրջ մարտահրավեր է անվանել Իրանում գործակալության աշխատանքի համար, ասել, որ Թեհրանը չի հետևում գործողությունների համատեղ և համապարփակ ծրագրի պահանջներին։ Գործակալության 40 խցիկ դեռևս շարունակում է աշխատանքն Իրանում։ Կարճատև դադարից հետո կհասկանանք, թե ինչ է կատարվում ռուս-ուկրաինական ճակատում։
Bloomberg գործակալության փոխանցումը Եվրոպական հանձնաժողովը հունիսի 17-ին կարաչարկի Ուկրաինային շնորհել Եվրամիության անդամի թեկնածուի կարգավիճակ։ Առաջարկի տեքստում տեղ կգտնեն Ուկրաինայում օրենքի գերակայություն ապահովելու և կոռուպցիայի դեմ պայքարը խստացնելու պահանջներ։ Եվրոպական հանձնաժողովն այդ առաջարկը Եվրամիության գագաթնաժողովի քննարկմանը կներկայացնի հունիսի 23-24-ը Բրյուսելում կայանալիք գագաթնաժողովին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն կհրավիրեն Իսպանիայի մայրաքաղաք Մադրիդում հունիսի 28-ից 30-ը կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին։ Ներկա կլինեն մոտ 5000 մասնակիցներ, պատվիրակությունների անդամներ և լրագրողներ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին անժամկետ պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի, վարչապետ Միխայել Միշուստինի, կառավարության գրեթե բոլոր անդամների, Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատյուշևի և Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի նկատմամբ։ Ընդհանուր հաշվով ցանկում 35 քաղաքական գործիչ է։ Պատժամիջոցների հրամանագիրն ուժի մեջ է մտել հրապարակման պահից։ Պատժամիջոցները ենթադրում են ակտիվների արգելափակում, առևտրային գործառույթների սահմանափակում և Ուկրաինա մուտ գործելու արգելք։ Ռուսաստանի կողմից Ուկրաինա լայնամասշտաբ ներխուժման մեկնարկից ի վեր հետաքննությունների պետական բյուրոն հարուցել է մոտ 480 քրեական գործ պետական դավաճանության և հակառակորդի հետ համագործակցության համար։ Այս մասին հայտարարել է բյուրոյի հաղորդակցության հարցերով խորհրդական Տատյանա Սապյանը։ Նրա խոսքով ևս 100 դեպքի մասով նյութեր են փոխանցել։ Ինքնահռչակ Դոնեցկի դատարանը օտարերկրացի 3 ռազմագերիների, Բրիտանիայի 2 և Մարոկոյի 1 քաղաքացիների մեղավոր է ճանաչել Դոնեցկի այսպես կոչված ժողովրդական հանրապետության իշխանությունը ուժով զավթելու փորձերի մեջ և վճռել նրանց դատապարտել մահապատժի։ Ռուսական ինքնաթիռները Բելարուսի տարածքից հրթիռային հարված են հասցրել Ուկրաինայի Ժիտոմիրի շրջանին։ Այս մասին հայտնել է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի ներկայացուցիչը։ Պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում սպանվել է ռուսական զինուժի 31,900 զինվորական։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տեղեկություններով եւս 1000-ը գերեվարված են։ Ուկրաինացիները ոչնչացրել են 212 ինքնաթիռ, 178 ուղաթիռ, 1403 տանկ, 3447 զրահամեքենա, հրետանային 719 համակարգ, հակաօդային պաշտպանության 96 միջոց, այլ զինտեխնիկա։